Ողջույն, դուք դիտում եք լուրեր առանց սահմանի հատուկ թողարկումը։ Շաբաթվա առանցքային իրադարձությունը Սյունիքի իշխանասարում ադրբեջանական ուժերի առաջխաղացումն էր 3.5 կիլոմետր և նմանատիպ գործողությունները Վարդենիսի վերին շորժայի սահմանին։ Լարումը Հայաստանի պետական սուվերեն սահմանի խախտման առավելագույնի է հասել նոյեմբերի 9-ի և հունվարի 11-ի հայտարարություններից հետո, որի պարագայում մենք ուղղակի ագրեսիա ունենք Հայաստանի միջազգայինորեն ճանաչված սահմանների ուղղությամբ ու միջազգային տպավորիչ արձագանք։ Ակնհայտ է, որ պատերազմից հետո բանակի թուլությունը պաշտպանական համակարգի կազմաքանդումը և հանձնումը ռուսական կողմին ռուսական ռազմաբազայի 2 հենակետի տեղակայումը Սյունիքում նպատակ ուներ կասեցնել ու զսպել թուրք-ադրբեջանական ախորժակը և պահպանել Սյունիքը ադրբեջանական ուղղակի ու թուրքական անուղղակի ագրեսիայից։ Մյուս կողմից Հայաստանի Հանրապետությունը այն վիճակի է, որ նորանոր իշխանասարեր և շուրնուխներ մենք կարող ենք ստանալ ամեն ամիս, այնքան ժամանակ, քանի դեռ չի ամրապնդվել սահմանը, սահմանազատումը և սահմանի պաշտպանական կահավորումը։ Ավելին, այնքան ժամանակ, մինչև չսկսվեն երկրում խաղաղության բանակցություններ և սահմանների դեմարկացիա ու ճանաչում։ Մյուս կողմից, իհարկե, կարևոր է հասկանալ, որ սահմանային միջադեպերով և հայ հասարակությանը գերլարված պահելով Ադրբեջանը չի թողնում Հայաստանին ուշքի գալ և առաջ է քաշում նորանոր պահանջներ, որոնք ապագայում կարող են սակարկման ենթարկվել։ Ակնհայտ է, որ Հայաստանը վճռականորեն դեմ է ադրբեջանական հորջորջված միջանցքներին, կարգավորման առաջ քաշած տրամաբանությանը և այսպիսի սահմանային սրացումները հատկապես Լավրովյան տարածաշրջանային այցի ու գերիների հնարավոր փոխանակման ֆոնին թվում է ցույց է տալիս, որ Հայաստանը իր վերջին ռեսուրսներով դիմադրում է միջանցքների օրակարգին և արդյունքում ստանում այսպիսի սահմանային սրացումներ։ Սահմանային սրացմանը և ադրբեջանական ագրեսիային զուգահեռ սկսվեց կազմակերպված մեդիա տեռորը հայկական տեղեկատվական դաշտում։ Newspress AM-ի ազդարարմամբ հայկական լրատվական դաշտը լցվեց տեղեկությամբ, որ Սյունիքի մարզում իշխանասարի ուղղությամբ ընթանում են մարտեր։ Այն գրել էր, որ հակառակորդը հարձակում է նախաձեռնել, հայկական կողմն ունի վիրավորներ, որոնց տարհանում են։ Անմիջապես հոլիվուդյան լավագույն թրիլլերների և դրամաների օրինակով նախկինների մեդիա ռեսուրսները և սունկ կայքերը սկսեցին տարածել ու աղետ գուժել սահմանին, խոսելով էլ մարտերից, էլ վիրավորների և թեժբախումների մասին։ Դրանց միացավ Քոչարյանի ներկադաշնակից Սյունիքի նախկին մարզպետ և Զանգեզուրի կոմբինատի փայատեր Վահե Հակոբյանը։ Զուգահեռ տարատեսակ մեդիապորտ Telegram ալիքներ տեղեկություններ էին հրապարակում, թե իբր Գորիսում, Կապանում և Մեղրիում տղամարդկանց կամավորագրման զգուշացում են արել, թե Ալիևը Շուշիում մուղամ է լսում և այլն։ Ալիքի տեղեկություններով Վանաձոր քաղաքի զորամասին տագնապ հրամանով բարձրացրել են դիրքեր։ Այս կազմակերպված տեղեկատվական տեռորին միացան նաև Փեսանյուզի ողջ էշելոնը և նույնիսկ երգչուհի մեդիա տեռորի սոխակ Սոֆի Մխեյանը, հավանաբար հոր ՀՀԿ-ական Գագիկ Մխեյանի և իր սիրելի խոհարար Փեսա Միշիկի հուշմամբ։ Զուգահեռ անընդհատ հրապարակվում էին կեղծ ու 1-2 տարվա լուսանկարներ, խոսում էին Լուսակերտի զինկայանների մասին, կարծես թշնամուն անուղղակի կոորդինատներ տալով ու հրավիրելով թիրախավորման և հարձակման։ Այսպես ողջ ընթացքում տարատեսակ վայ-փորձագետների և ուղիղ միացումների միջոցով գուժում էին թեժ պատերազմի, զորքերի դիսլոկացիայի և ամենաիսկական Արմագեդոնի մասին, փորձելով խաղալ գերլարված ու հոգեբանորեն մաշված հասարակության նուրբ լարերի և զգացմունքների վրա։ Ցավոք հայաստանյան քաղաքական դաշտը կամ դրա ընդգծված պսևդո ընդդիմադիր հատվածը, ինչպես Արցախյան պատերազմում, այնպես էլ այս անգամ սկսեցին Հայաստանի սահմանին կատարվողը ծառայեցնել, խաղալ բացառապես իրենց շահերի, քաղաքական նպատակների ու քաղաքական հայրերի համար, ընդդեմ Հայաստանի, պետականության ու մեր բոլորի անվտանգության։ Մայիսի 12-ին Պաշտպանության նախարարությունը նախտարօրինակ հայտարարությամբ հաստատեց, որ ինչ-ինչ իրադարձություններ տեղի են ունենում Սև լճի տարածքում առանց բախման ու զորքերի ուղղակի կուտակման։ Ադրբեջանական զինուժը սահմանների ճշգրտման հիմնավորմամբ փորձել է որոշակի աշխատանքներ իրականացնել, ասում է Պաշտպանական գերատեսչությունը։ Իսկ արդեն ուշ գիշերին Անվտանգության խորհրդի նիստում վարչապետի պաշտորակատարը հայտարարեց, որ տեղի ունեցածը ադրբեջանական միկրոդիվերսիա է և նրանք առանց խոչընդոտի, չհանդիպելով սահմանապանների և դիմադրության, առաջ են եկել 3.5 կիլոմետր։ Ադրբեջանի զինված ուժերը այդ տեղանքում հատել են Հայաստանի Հանրապետության պետական սահմանը և խորացել մինչև 3.5 կիլոմետր և ըստ էության փորձ են անում պարփակել Սև լիճը և իհարկե
այս գործողությունները անհանդուրժելի են Հայաստանի Հանրապետության համար, որովհետև դա ոտնձգություն է Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի նկատմամբ։ Քանի որ Պաշտպանության նախարարությունը այդպես էլ չի խրատվում մեդիա հարձակումներից եւ մեդիա դաշտի ամենաթողության պայմաններում խիստ ոչ պրոֆեսիոնալ, ոչ ճկուն եւ արագ տեղեկատվական քաղաքականություն է վարում եւ բաց ու թափանցիկ չէ հասարակության հետ, դրանից անմիջապես օգտվում են մեդիա տերորիստները, ել չասած, որ նույնիսկ լրատվական խոսնակ չունեն եւ թքած ունեն մեդիայի հետ հաղորդակցության վրա։ Կառավարության տեղեկատվական քաղաքականությունը ընդհանրապես անկազմակերպ եւ մարտահրավերներին անհարի վիճակում է եւ ստեղծված տեղեկատվական վահակումից լավագույնս օգտվում են նախկինները եւ լուն փիղ սարքելով հոգեբանական ու տեղեկատվական տերորի մեջ պահում հանրությանը։ Ցավալին սակայն ոչ թե այս ամենն է, ոչ թե երկրի անօգնական վիճակը, այլ մեկ այլ ավելի խորքային ու առանցքային խնդիր։ Թեև նույն օրը Հայաստանի եւ Ռուսաստանի պաշտպանության նախարարները եւ արտգործնախարարները քննարկել են ստեղծված խնդիրը, ավելին անկախ նրանից խախտել են ադրբեջանական զինվորականները հայկական ԽՍՀ եւ ադրբեջանական ԽՍՀ սահմանը Սև լճի շրջակայքում, թե ոչ, նրանց գործողությունները հակասում են 2020-ի նոյեմբերի 9-ի հայտարարությանը, ըստ որի Սյունիքին հարող տարածքում զորքերը պետք է մնային իրենց դիրքերում։ Խախտել են ակնհայտորեն ռուսական կողմի թողտվությամբ ու թուրքական կողմի իմացությամբ, այն ռուսական կողմի, որը երկկողմ ու բազմակողմ պայմանագրերով հայկական պետության սուվերեն տարածքի անձեռնմխելիության երաշխավորն է։ Այն պահից, երբ դեռ մի քանի ամիս առաջ հայկական կողմը հնազանդորեն եւ Ռուսաստանի լուր համաձայնությամբ թույլ տվեց ադրբեջանցիներին առաջանալ իրականացնել կամայական սահմանաճշտման աշխատանքներ երկրի հարավ-արևելյան մասում եւ նույնիսկ չբարձրացրեց խնդիրը կառավարական մակարդակով, նոյեմբերի 9-ի հայտարարության որպես հակամարտության հաղթահարման հուսալի հիմքի մասին խոսելն անիմաստ է, իսկ դա իր հերթին նշանակում է, որ պետք է գտնել անվտանգության ապահովման նոր երաշխիքներ։ Ու հենց այդ տրամաբանությամբ Հայաստանի անվտանգության խորհրդի նիստից հետո որոշվեց դիմել Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությանը կանոնադրության երկրորդ կետով Հայաստանի Հանրապետության սահմանին ագրեսիայի թեմայով։ Սյունիքի մարզի Սև լճի շուրջ եւ մերձակա տարածքներում պայթյունավտանգ իրավիճակ է։ Պատճառն այն է, որ Ադրբեջանի զինված ուժերի զինծառայողների որոշ խմբեր հատել են Հայաստանի պետական սահմանը եւ Սև լիճը պարփակելուն ուղղված գործողություններ են արել։ Հայաստանի զինված ուժերը մարտավարական բնույթի հակագործողություններ են իրականացնել։ Հարակից որոշ տարածքներում դիրքավորված ադրբեջանցիները մեր զինուժի մարտավարական հակագործողությունների արդյունքում հեռացել են զբաղեցրած բնագծերից։ Ոչ Հայաստանի, ոչ Ադրբեջանի զինուժի ներկայացուցիչների կողմից այս պայդրությամբ հրազենի կամ այլ զինատեսակի կիրառմամբ դեպք չի գրանցվել։ Այնուամենայնիվ, ադրբեջանական զինուժի շուրջ 250 ներկայացուցիչներ այս պահին շարունակում են գտնվել մեր պետական սահմաններից ներս Սյունիքի եւ Գեղարքունիքի մարզերի որոշ հատվածներում։ Իրադրության խորը եւ համակողմանի գնահատումը ակնհայտ է դարձնում, որ ադրբեջանցիների իրականացրածը սադրանք է, որը կարող է ունենալ շատ ավելի ընդարձակ ռազմաքաղաքական նպատակներ։ Նկատի ունեմ, ադրբեջանցիները տվյալ տեղանքում հայ-ադրբեջանական սահմանը հնարավոր է հատել են ոչ թե տեղային խնդիրներ լուծելու, այլ ռազմական բախում սադրելու նպատակով։ Մեր գնահատականը միանշանակ է։ Ստեղծված իրավիճակը լիարժեքորեն համապատասխանում է Հավաքական անվտանգության պայմանագրի հոդված 2-ի երկրորդ պարբերությանը, համաձայն որի մեջբերում եմ մեկ կամ մի քանի մասնակից պետությունների անվտանգությանը, տարածքային ամբողջականությանը եւ ինքնիշխանությանը սպառնացող վտանգի կամ միջազգային խաղաղությանն ու անվտանգությանը սպառնացող վտանգի դեպքում մասնակից պետություններն անմիջապես կակտիվացնեն համատեղ խորհրդակցությունների մեխանիզմը իրենց դիրքորոշումները համակարգելու եւ ծագած սպառնալիքը վերացնելու նպատակով միջոցներ ձեռնարկելու համար։
Հետաքրքրական է իհարկե, որ երկկողմ պաշտպանության պայմանագիրին հղում չարվեց եւ Ռուսաստանին չդիմեցին։ Հավանաբար Ռուսաստանը ինքն է հուշել Հայաստանին դիմել ՀԱՊԿ-ին մի քանի գործոններից ելնելով։ Նախ ռուսական ղեկավարության կողմից բազմիցս հայտարարվել է, որ իրենք Հայաստանի դաշնակիցն են, բայց Ադրբեջանի թշնամին չեն եւ չեն ուզում ուղղակի հակադրության մեջ մտնել Ադրբեջանի հետ, թեկուզ եւ ճչացող ագրեսիային Հայաստանի սուվերեն տարածքում։ Այս պարագայում Ռուսաստանը կարող է իր դերը կատարել, բայց հղում անել ՀԱՊԿ-ին որպես վերպետական կառույց, նաեւ չթշնամանալ կամ չսրել հարաբերությունները Ադրբեջան-Թուրքիա դաշինքի հետ։ Մանավանդ որ այդ հարաբերությունների կայունությունը եւ որակը հենց Հայաստանի ուղղակի շահն է, քանի որ մենք ռուսական միջնորդությամբ ենք շփվում Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ։ Դե մենք դիտորդի դերում ենք, չէ, Հայուգենը թույլ չի տալիս մեր շահերի համար ուղիղ խոսել, թե նրանք էլ ներառյալ ռազմավարական դաշնակից միջնորդը մեզ մանրադրամի պես քերում են, որքան կարող են։ Հայկական կողմը հեռախոսազրույց ունեցավ ռուսական կողմի հետ եւ ուշադրություն Պուտինը կոչ է անում պարզապես պահպանել հրադադարի ռեժիմը, այսինքն Ադրբեջանի զորքերը մի քանի կիլոմետր մտել են Հայաստանի սուվերեն տարածքի մեջ, իսկ Մոսկվայից ուղղակի կոչ են անում պահպանել հրադադարի ռեժիմը, առանց նշելու ով է այն խախտել, առանց նշելու սա Հայաստանի պետական սահմանն է, առանց նշելու որ ագրեսորը Ադրբեջանն է, այսպիսին են ռազմավարական դաշնակիցները, որոնք շարունակաբար թքում են մեզ վրա, իսկ մենք պնդում ենք, թե անձրև է գալիս։ Ռուսական կողմի լռությանը զուգահեռ պաշտոնական Վաշինգտոնը Երևանին եւ Բաքվին զսպվածության կոչ արեց։ Մենք ուշադրությամբ հետևում ենք Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանի դեմարկացիայի չենթարկված հատվածում սրված լարվածությանը։ Տեղյակ ենք, որ կողմերի միջև շփումները շարունակվում են եւ կոչ ենք անում զսպվածություն ցուցաբերել լարվածությունը թույլատնելու եւ իրավիճակը խաղաղ ճանապարհով հանգուցալուծելու համար, ասվում է հայտարարությունում։ Այնուհետև ԱՄՆ Սենատի արտաքին հարաբերությունների հարցերով հանձնաժողովի նախագահ Բոբ Մենենդեսը հայտարարեց, որ Հայաստանի դեսպանի հետ իր զրույցից հետո պարզ է դարձել, որ ԱՄՆ-ն եւ ընդհանուր առմամբ միջազգային հանրությունը պետք է վճռականորեն արձագանքեն այս ներխուժմանը, որպեսզի Ադրբեջանը հասկանա, որ իր չարամիտ գործունեությունը լուրջ հետևանքների կհանգեցնի, նշում է ԱՄՆ Սենատի արտաքին հարաբերությունների հարցերով հանձնաժողովի նախագահ Բոբ Մենենդեսը։ Դրան զուգահեռվեցին նաև ԱՄՆ կոնգրեսականների կոչերը զսպել Ադրբեջանին ու կանխել նոր բախումները եւ հրահրվող սրումը։ Նմանապես համաշխարհային առաջնորդներից բարեկամ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնն էր, որ զանգեց Նիկոլ Փաշինյանին, իր զորակցությունը հայտնեց Հայաստանի ժողովրդին եւ իշխանություններին։ Մակրոնը վերահաստատել է Ֆրանսիայի հավատարմությունը Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության նկատմամբ եւ ընդգծել է Հայաստանի սուվերեն տարածքից ադրբեջանական զինված ուժերի անհապաղ դուրսբերման անհրաժեշտությունը, հայտարարել է Ֆրանսիայի նախագահը։ Էմանուել Մակրոնը նաև հայերեն գրառում է արել. Ադրբեջանի զինված ուժերը ներխուժել են հայկական տարածք, նրանք պետք է անհապաղ հետ քաշվեն։ Եվս մեկ անգամ ասում եմ հայ ժողովրդին, Ֆրանսիան համերաշխ է եւ այդպես էլ կմնա, ասում է Ֆրանսիայի նախագահը։ Իսկ Հայաստանի ռազմավարական դաշնակից Ռուսաստանի եւ ՀԱՊԿ դաշնակից երկրներից ոչ մի ծպտուն, դե Ադրբեջանն իրենց եղբայրն է, դե մենք էլ այդ եղբայրության մեջ իրենց շահերի սպասարկուն։ Եթե Մակրոնը ինքն է նախաձեռնել ու զանգել Փաշինյանին, ապա ռազմավարական ողերին դաշնակցի դեպքում դեռ մի բան էլ մեր արտգործնախարարը եւ պաշտպանության նախարարն են զանգել ռուս գործընկերներին, իսկ դե ցարի կողմից ձայն բարբարո անապատի, դե լռությունը համաձայնության նշան է, հավանաբար ռուսական ցարին իր աստվածային մասշտաբի համար շատ մանր են թվում սահմանային խախտումները եւ ոտնձգությունները Հայաստանի սուվերեն սահմանին, դե քանի դեռ իր դաշնակցի շուրջ կատարվողը իրենց չի էլ դեռ մի բան էլ փորձ է արվում երկու աթոռների վրա խաղալ ու թուրք-ադրբեջանական բարեկամության մասնիկ դառնալ, միշտ էլ անտեսելու են այնքան չարչրկված հայ ժողովրդի շահերը, դե Հայաստանից չեն խոսում, այն վաղուց հաշվից դուրս է ցանկացած արդյունքում։ Իհարկե ՀԱՊԿ-ի կողմից նշանակված նիստը մայիսի 19-ին եւ նաեւ ծանր ու դանդաղ ընթացակարգերը քննելու եւ ուսումնասիրելու Հայաստանի Հանրապետության դիմումը խոսում է այն մասին, որ մենք կրկին մնալու ենք թղթե շերեփով եւ ՀԱՊԿ նավերը չեն անցնելու լեռները, կամ էլ կողմերին զսպվածության հաղթահարման կոչով հանդես կգան։ Դե նաեւ ՀԱՊԿ երկրների եղբայր դաշնակից Ադրբեջանի ղեկավարությանը կփորձեն կուլիսային զրույցներում համոզել, որ հիմա իրավիճակը թույլատրու, հետո մի բան կանենք։ Իդեմս նաեւ Ֆրանսիայի
Հայաստանին բացառիկ հնարավորություն է ընձեռվել բալանսավորելու, չեզոքացնելու ռուս-թուրք ադրբեջանական տանդեմը ու հակահայ գործողությունները։ Ճգնաժամային իրավիճակներում հենց այսպիսի դրսևորումներն են, որոնք բացառիկ հնարավորություն են տալիս փոքրացնելու մեզ կապ կպած ոխերիմ դաշնակցի լուծը եւ ազատ շունչ քաշելու։ Ճգնաժամային իրավիճակներում հենց այսպիսի հնարավորություններն են, որոնք պետք է օգտագործել ելնելով Հայաստանի շահերից, ոչ թե վասալային տրամաբանությունից։ Հուսադրողը այս վիճակում նաև այն է, որ Հայաստանը ակտիվ արտաքին դիրքորոշում ունի իր սուվերեն տարածքի ոտնձգության վերաբերյալ, այն ակնառու է եւ ակնհայտ է, որ հայաստանյան իշխանությունները պատրաստ են ուժով պաշտպանել Հայաստանի սուվերեն սահմանները անկախ էսկալացիայի հնարավորությունից։ Քանի որ եթե այս պարագայում մտածածին քարտեզներով ադրբեջանցիները 3.5 կիլոմետր անարգել մուտք են գործում, ապա առանց դրա կտրուկ արձագանքի եւ կոշտ քայլերի ունենալու ենք ամեն շաբաթյա նորանոր իշխանասարեր, եւ սա այն կարմիր գիծն է, որից նահանջ չկա ու հնարավոր էլ չէ։ Այսքանը դուք դիտում եք լուրեր առանց սահմանի հատուկ թողարկումը։